Հետևյալն են, Հայաստանում է գտնվում Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը եւ իհարկե այս իրավիճակում մեզանից գալիս է բարձրաձայնել այն անօրինականությունները, որոնք որ կատարվում են Հայաստանում, այն անօրինականությունները, որոնք որ կատարվում են Ադրբեջանում։ Մասնավորապես խոսքը գնում է Հայաստանի բանտերում նստած քաղբանտարկյալներին, մեր հայրենակիցներին, ովքեր որ իրենց խղճի, իրենց ազատության, իրենց հայրենիքի համար են գտնվում բանտում։ Խոսքը գնում է Բաքվի բանտերում նստած մեր հայրենակիցների մասին, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության, մեր մյուս հայրենակիցների մասին, որոնց, հա, կոպիտ ասած, ֆոնին փորձում են խաղաղություն հրամցնել։ Եթե նայում ենք այն, ինչ կատարվում է Բաքվում, չենք մոռանում, հա, որ 44 օրյա պատերազմից հետո այնտեղ գործում է թանգարան, որտեղ որ նսեմացված ձևով ներկայացնում են հայ զինվորին, իրենց բանտերում շոու են իրականացնում իրենց իշխանություն, Ալիևների իշխանությունը ամրապնդելու համար, իրենց կոռուպցիոն սխեմաները քաղաքացիների իրենց աչքերին թոց փչելու եւ իրենց, այսպես ասած, հաղթող ճանաչելու համար։ Հայաստանում մեկ այլ գործընթաց է տեղի ունենում։ Հայաստանում այս իշխանությունները խոսում են խաղաղությունից, բայց խաղաղության զուգահեռ նրանք, ովքեր որ բարձրաձայնում են ռիսկերի մասին ու խոսում են անվտանգության խնդիրների եւ երկարաժամկետ պետության բառից բուն իմաստով կազմաքանդման մասին, իրենց ուղղակի բանտեր են նետում խոսքի համար, գրառման համար, տարբեր հայտարարությունների համար, այսինքն այլ կերպ, քան քաղաքական հետապնդում այն, ինչ տեղի ունենում Հայաստանում մեր հայրենակիցների եւ Բաքվում նստած մեր հայրենակիցների նկատմամբ, այլ կերպ անվանել հնարավոր չի։ Ինչի ենք մենք այստեղ, որովհետեւ Եվրոպայի խորհուրդը, ընդհանրապես Եվրոպական միությունը ի սկզբանե իր դոկտրինում, իր հայտարարություններում ամրապնդել էր եւ հստակեցել էր հետեւյալ կետերը մարդու իրավունքների, ազատ խոսքի, ազատ տեղաշարժի, ժողովրդավարության մասին։ Գիտեք ինչ, եթե համեմատական տանենք օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմի հետ եւ ֆաշիստական իշխանության հետ, ինչ վերաբես կարելի է համեմատել դա դեպ Իլհամ Ալիևի իշխանության հետ, կարելի է համեմատել Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ, սկզբից ամենաթողությունը պարզապես բերում էր նրան, որ երբ սկզբից աչք ես փակում, այնուհետև ստանում ես ավելի մեծ աղետ։ Այս դեպքում խոսքը գնում է եւ Հայաստանի fake ժողովրդավարացման մասին, որը բացարձակ գոյություն չունի, ինչպես նաև, հա, խավիարային քաղաքականության, խավիարային դիվանագիտության, նավթադոլարային քաղաքականության մասին, որը որ իրականացնում է իրեն ամենավերջ, ամենաթող զգացող Հարավային Կովկասում Իլհամ Ալիևը։ Երկար ժամանակ է նման ակցիաներ իրականացվում են։ Հիմա ինչ պետք է փոխվի, որ այս ամեն ինչը ազդեցություն ունենա։ Կարծում եք, եւ խաղաղության պայմանագրից առաջ հնարավոր են քայլեր արվեն, որովհետեւ Ալիևը խոսում է, որ մինչեւ ընտրություններ հնարավոր է, որ պայմանագիրը կնքվի։ Գիտեք ինչ, մինչեւ ընտրություններ իրենք տարբեր շոուներ կարող են բեմադրել, կարող են Նիկոլ Փաշինյանն եւ Ալիևին միասին Օսկարի հրավիրել, Գրեմի հրավիրել, այլ շոուների հրավիրել, մրցանակներ տալ, բայց այդ մրցանակների փոխարեն ավելի լավ կլիներ, որպեսզի մեր գերիներին վերադարձնեն, ովքեր որ գտնվում են բանտում։ Խաղաղությունից խոսալուց զատ բուն բովանդակային առումով մենք այլ ասելիք, անելիք չենք տեսնում։ Եթե ուշադիր լինենք Ադրբեջանի քաղաքականությանը 44 օրյայից հետո իրենց տեղեկատվական հոսքերին, ԶԼՄ-ներին, մենք շատ հստակ ականատես կլինենք հայատյացության շարունակական գործունեությանը, ուշադիր կհետևենք, որ իրենց գրականությունից դուրս չի եկել հայերին ատելու մեթոդները, չես կարող, հա, ուղղակի գնալ սիրուն մրցանակ ստանալ, բայց դրա հետ մեկտեղ քո պետության ներսում ասել հայը քո թշնամին է, մենք հայրենակիցներին չպետք է բաց թողենք։ Ընդհանրապես դիվանագիտության մեջ գոյություն ունի շատ կեղտոտ մի խաղ, որը կոչվում է մարդկային կյանքերի առևտուր։ Այսինքն, ինչպես օրինակ արտահերթ ընտրություններից առաջ 21 թվի, հա, որոշ մարդկանց բաց թողեցին, հիմա կարող է եւս մեկ անգամ թոց փչեն, Թուրքիան ասի սահմանը բացում, բայց խնդիրը այն չի, հա, որ խաղաղությունը այդպես չի ձևակերպվում։ Խաղաղությունը որպես այդպիսին երկարաժամկետ խաղաղության համար շատ այլ գործիքակազմեր են անհրաժեշտ, իսկ ինչը այս պահին իրենց կողմից ընդհանրապես չի արվում։ Հայաստանը ուղղակի ուզուրպացված է։